Նախ սկսենք ժպիտից։ Իհարկե, գեղեցիկ ժպիտը դա գեղեցիկ ատամնաշարն է, իսկ ատամնաշարը ոսկրային հյուսվածք է, որի 99%-ը կազմում է կալցիումը։ Եվ եթե մենք խոսում ենք կաթնամթերքից, առաջին հերթին պիտի հիշենք, որ կաթնամթերքը մեծ պաշար է կալցիումի։ Իհարկե, կաթնամթերքը պարունակում է մեծ քանակությամբ նաև սպիտակուց և ճարպեր, որոնք մեզ անհրաժեշտ են և մկանային զանգվածի աճի համար, և էներգետիկ ռեսուրս են մեզ տալիս։ Բացի նրանից, կաթնամթերքը պարունակում են նաև ճարպալուծ վիտամիններ, A, E, D, K վիտամիններն են, որոնք մեզ անհրաժեշտ են մեր իմունիտետի համար և հորմոնալ սֆերայի համար իհարկե։ Բացի դրանից, կաթնամթերքը վերջին հետազոտությունները ցույց են տվել այն մարդիկ, որոնք շատ են օգտագործում կաթնամթերք, ավելի քիչ են հիվանդանում քաղցկեղներով, հիմնականում, քանի որ միկրոբիոտան և մեր աղիքները բավականին մեծ դեր ունեն քաղցկեղի առաջացման համար, կարող եմ ասել, որ վերջին հետազոտությունը նվիրված էր հենց աղիքի քաղցկեղին։